Ինձ թվում էր ընդդիմությունը գոնե կհասկանա ու կգիտակցի, որ Վարդանիկին իր այդ աստիճանի պաշտպանությամբ ու սրբադասմամբ ինչ որ մի վատ բան է անում, վատ բան է անում Հայաստանի Հանրապետության նկատմամբ, վատ բան է անում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, բայց չէ, ինչպես ասում են, որովհետև Վարդանիկը ընդդիմության համար օտար մարմին չի։ Վարդանիկի արարքը ընդդիմության համար օտար չի։ Վարդանիկը դասական սերժաքոչարյանական գործիչ է։ Վարդանիկի արարքը, կաշառք պահանջելը ինչ որ մեկից, դասական սերժաքոչարյանական գաղափարական ծիրին հարիր արարք է։ Պատիվ ունեմը պուն եկել է այստեղից բան է խոսում, այդ մարդկանց շտաբի պետը դատվել է, դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռ կա, շտաբի պետը Պատիվ ունեմի դատվել է 21-ի ընտրություններում փող բաժանելու համար։ Հայաստան խմբակցությունը, չգիտեմ արդեն ինչքան մարդ կա առհասարակ ձեր քաղաքական թիմի հետ առնչվող, որ հենց այս պահին անցնում է 1001 գործով կամ արդեն իսկ վերադարձրել է պետությանը իր լափածը։